Պաստիկ այդ պա, ինձ ինք իր սիրած տեխնիկայով, ինչև իրան խոցել է, ագարագորդին տվեց գորուստ, չորս տեխնիկայան խոցել իրան տանգով, դրանից հետո, խնդիրը կատարելուց հետո, ծավոք սրդի, այլ խոցեցին մեր մոնտեի տան ծանգացած սիմվոլի և ինչպես նաև տեխնիկայի հանդեպ շատ մեծ սեր, շատ մեծ հարգանք, ինքը կրաշ սոված մնար, կրաշ ինչ չգնար, բայց պետք է պարտադիր 100% համոզված լինի, որ տեխնիկան աշխատում է, տեխնիկան մարդունակ է,